Արվեստի Արմենիա լրատվական գործակալություն Աննա Հովակիմյանը հարցնում է. Ներկայացրեք, խնդրեմ, առաջիկա 5 տարվա ընթացքում Հայաստանի տնտեսական խնդիրները ԵՏՄ-ի շրջանակում։ Շնորհակալություն։ Գիտեք, ԵՏՄ-ի շրջանակում գիտեք, որ համաձայնեցվել է ԵՏՄ զարգացման ռազմավարությունը, եւ այդ ռազմավարության շուրջ կարծես թե մենք ունենք կոնսենսուս բացառությամբ մի կետի։ Դա էներգիա գազային գազի ընդհանուր շուկայի ձևավորման հարցն է, եւ ԵՏՄ-ում մենք ըստ էության այլ խնդիր, էական եւ շոշափելի խնդիր չունենք, եւ մեր միակ խնդիրը գազի ընդհանուր շուկայի սկզբունքների համաձայնեցման հարցն է։ Այն որ պետքա լինի գազի ընդհանուր շուկա, դա էլ է արձանագրված, բայց այդ գազի ընդհանուր շուկայի մեջ ինչ այդ շուկան ինչ սկզբունքներով պետք է գործի, դա արդեն որոշակի դեռևս համաձայնեցված չի, եւ ամսի 19-ին տեղի ունենալու հերական նիստը ԵԱՏՄ ղեկավարների, եւ հույս ունեմ, որ այդ օրը այդ ռազմավարական այդ կետն էլ կհամաձայնեցնենք, եւ մեր խնդիրը տնտեսական ԵԱՏՄ-ում կմնա այդ ստեղծված տնտեսական տարածքում աշխատելը, զարգանալը եւ զարգացնելը, գործընկերային առևտրատնտեսական հարաբերությունները ավելի խորացնելը։ Մեծ հաշվով խնդիրներ չկան։ Արկա տնտեսական վերլուծական, բացի այդ մի խնդրից, որը հույս ունեմ կլուծենք։ Արկա